ընթացքում Հրանտ Արանյանը եւ գործող մյուս ամբասադորների պաշտպանները միջնորդություն ներկայացրին գործը անջատել, այնտեղ նաեւ նշում էր, որ երեք մեղադրյալները ստեղության ընդունում են իրենց առաջադրված մեղադրանքը, սա ձեզ համար սպասելի է, ինչ դիքորոշում ունեք? Նկատում եք, որ երեք մեղադրյալներ ընդունում են։ Այո, հիմա ես գիտեի դրա մասին, գիտեի ես։ Տիճարած Տեղան Խաչատրյանը ինձ ասաց, որ իրեն ճշմուճերի նկատմաճշմուճի եղել ցուցմունքները տվել էին կամկոպան։ Տեղան Խաչատրյանը։ Տեղան Խաչատրյանը։ Ամբասադորներից, քան որ տեղեկություններ կար, որ նա նկատմաճշմումը եղել ու որ նա ցուցմունքից հետո հարցերներ փոխել։ Ես ուղիղ Գևորգ Խաչատրյանը ուղիղ իմ մեղադրանքի չի առնչվում, ես չեմ ուզում կարծիք հայտնել։ Ինչ վերաբերվում է Սամվել Ադյանին, ապա ես դրա մասին տեղեկացել եմ եւ երկրի վարչապետին, որ ճնշումներ են իրականացվում, քանի որ նրա հարազատների կողմից փոխանցվել է, որ նման ճնշումներով իմ դեմ կոնկրետ գործ սարքելու նպատակով ճնշումներ են իրականացվում։ Ես գիտեմ դրանց պատճառները, դեռևս նպատակահարմար չեմ գտնում դա հրապարակել։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ սա ինձ մեղադրվող արարքը կապ չունի իմ հետ, եւ Սամվել Ադյանը ըստ էության չէր կարող այլ բան ասել, քան պատասխանել, որ ես որևիցե կապ չեմ ունեցել այդ մեղադրանքի հետ, ես եւ նաեւ հաշվի առնելով այն ինֆորմացիան հարազատների կողմից ինձ փոխանցած, որ նրան ճնշում են, սա ենթադրում եմ, որ այո, դա ճնշումների արդյունքում է տեղի ունեցել։ Այո։ Այո։ Բայց այժմ նա արդեն չխաղացնավարում, ի՞նչ է կարծում։ Բարեբախտաբար։ Եղել են այլ անձինք, որով օգնել են, կամ եթե դա իրոք այդպես հրապա հնարավոր չէ գործը կարճել։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել այլ անձինք եղել են թե ոչ։ Դե բնականաբար քնիչները այդ բուն գործը իրականացնողներն են։ Ես չեմ կարծում, որ նախկին տնօրենն է իր մասնակցությամբ դա իրականացնել։ Փոխություններ իրականացնել, համակարգային փոխություն նախ եւ առաջ իրականացնել, եւ առհասարակ լավ կլինի, որ լուստրացիա տեղի ունենա, թե այդ անձիկ ում են ծառայում։ Դուք ունեք տեղեկություն ում են ծառայում։ Ես տարբեր ենթադրություններ ունեմ, որ նախորդ ռեժիմից ազդեցություններ կան։ Այս ամենից ազդեցիկ դատախազ բոլոր մարմինների։ Այս ամենից հետո դուք ենթադրում եք, որ դատարանը արդարացում է կայացնել, այսինքն վստահությունը ձեր ինչքան է, երբ որ նշում եք, որ կադրային փոփոխությունների անհրաժեշտությունը կա։ Երկու տարբեր բաների մասին, կադրային փոփոխությունը լրիվ այլ հարց է, եւ դատարանի որոշումը լրիվ այլ հարց է։ Ես դեռ չեմ ուզում վերջնական իմ դիրքորոշումը հայտնել, որովհետեւ կհետևեմ դատարանի շարունակական գործողություններին, այն ժամանակ եթե ընթացիկ հասկանամ, որ այլ հունով է գնում, այդ մասին ձեզ անպայման կտեղեկացնեմ։